Kristallayn, Hamov Jur, Patmakan Akpürits. Բարև Արբեջան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հայաստանն ու Արցախը ծանրագույն օրեր են ապրում, Թշնամին բոլոր կողմերի շրջափակել է մեզ, եւ Հայաստանի իշխանություններն է բասեքստո հայտարարում են, որ ռազմական էսկալացիան կամ պատերազմը անխուսափելի է։ Խնդրեմ, ըստ էության ինչ ժամանակին ասում եք, հիմա ցավոք իրականություն է, համեցեք։ Մեզ ոչ թե Թշնամին է շրջափակել, մեզ շրջափակել է Նիկոլը։ Այստեղ այնքան պարզ է, որ մտածել դրա վրա պետք չէ։ Այդ մարդն ասեց, ես հպարտ եմ, որ պարտվել ենք։ Հետո այլ ասեց, Շուշին դժգույն քաղաք է, Շուշին մեզ պետք չի։ Նշանակում է հայոց բանակը կործանել է հենց անձամբ ինքը։ Երկիրը շրջափակման մեջ է գցել Նիկոլը։ Ուղղակի ճշմարիտ խոսքը ոչ ոք չի ասում, խուսափում են բոլորը, որտեղ գործ ունենք մարտաշապանների, ազգադավարերի, ազգուրացների հետ։ Բոլորի պատասխանատուն Նիկոլը ստանձնել է ջհուդի այն գործը, որ չի կատարվել 15-20 թվականներին, ինքը ուզում է իր պապերի կիսատ մնացած գործը ի կատարածի։ Եվ իրան օգնում է ամբողջ մոլորակը, մոլորակի բոլոր հզորները, որտեղ մոլորակը գտնվում է ջհուդների ձեռքին, ուզում են գժի ձեռքով կործանեն Հայաստանը։ Դե Նիկոլը գիժ է, իրան դա չի ասում։ Եթե իրան բռնենք պատասխան տալու, կասի ես գիժ էի, դուք էլ խո ես չեք, իսկ բերիք դրիք ձեզի ղեկավար։ Բայց ինքը պետք է հատուցի, եւ ինքը, եւ իր կողքի կանգնած մարդիկ, բոլորը, բոլորը։ Ավելի շատ պետք է հատուցեն այն մարդիկ, ովքեր որ հայ են։ Ոնց կարա հայը գնա Նիկոլի հետևից։ Երկու անգամ ընդդրության դրեցին, երկու անգամ էլ 60%-ից Նիկոլը ավել ձեն տարած։ Այսինքն նշանակում է, որ Հայաստանում մոտ 60-70%-ը ջհուդներ են, հայի անունով, հայի ազգանունով։ Եվ մենք պետք է գործ ունենանք աշխարհի հզորների հետ, որտեղ աշխարհը նրանց ձեռքին է, նրանց թիկունքին է, Ամերիկան, Եվրոպան և բոլոր մամեդական երկրները։ Բայց մենք ունենք ավելի մեծ հզորություն, ունենք գիտնականներ հզոր, ունենք ատոմակայան, ունենք արագացուցիչ, ունենք ֆիզիկայի ինստիտուտ։ Մաքսիմում 3 ամիս ժամանակ է պետք, որ ունենանք աշխարհի ամենահզոր զենքերը։ Բայց Նիկոլը քանդել է ամեն ինչ։ Քանդել է, նվիրել է, նվիրել է օդարին։ Որտեւ ինքը հայ չի։ Հետո էլ գեժա։ Գեժից ինչ ուզես։ Այստեղ պետք է հովի գործ կատարի։ Այնքան պարզ է ազգը փրկելը, որ չես կարող պատկերացնել։ Գալերի ոմակը, որ հարձակվում է ոչխարի հոդի վրա, հոբիվը էլ չի մտածում մեր գիտնականների, փաստաբանների, մեր փիլիսոփաների նման, որ գնամ գյուղ, օգնություն կանչեմ, որ հոդը փրկենք։ Մի անգամից վերցնում է մահակը, շներով հարձակվում է գալերի ոմակի վրա, ոչխարի հոդը փրկում է։ Դժվար է, բայց բարդ չի։ Ուղղակի պետք է կամք ունենալ, ուղղակի պետք է հայ լինել։ Եվ մենք անելու ենք։ Առանց արյուն թափելու ազգը չես կարող բրգել։ Մեր Թշնամին թուրքը չի։ 90-94 թվի պատերազմների ժամանակ մենք Թշնամուս 10 ավել պակասենք, զենքերը ավելի վատ վիճակի մեջ էր։ Մենք հասնելու ենք արդեն Քուրգետը, հրաման տվեցին, մեզ հետ քաշեցին։ Չեմ կարող ասել, Լևոնը գլխավոր Թշնամին դղյակում նստած է, իր կամքն է կատարվում Հայաստանում, ինքն է թելադրողը։ Նույնն էլ հիմա է։ Ցավը նա է, որ այս հայերը վազում են Նիկոլի հետևից։ Ինչքան բացադրում է, սոկուտ չունի, քչով են կանելու, քիչն էլ մեզ բավական է, իրանք ոմակ են։ Ուղղակի ցրել է պետք, խոսքով չես կարող, գործով պետք է անես։ Այս իշխանությունները ամեն ինչ անում են, որ հային ստրուգի նման պահեն։ Իրանց մեջ հայ չկա։ Սպանես, ջհուդը չի թողը, որ Հայաստանում հայը ունենա իշխանություն, ունենա պաշտոն, ունենա փող։ Անհնար բան է։
Հարազատ որդի դել եթե լինի, եթե պաշտոն ու հարստություն ունի, ուրեմն մեր ջհուդի արյունն է գալիս է գեներով։ Բոլորը խուսափում են, բոլորը խուսանավում են։ Ճիշտ են ասում, բայց ճշմարիտը չեն ասում։ Պետք է Հայաստանում կադարվի զինված ձևաշրջում։ Դրանից հեշ գործ չկա ազգը փրկելու համար։ Հայաստանի բոլոր շրջաններում, բոլոր գյուղերում, բոլոր շրջաններում, բոլոր քաղաքներում միանգամից պետք է ժողովրդի սրանց տապալի։ Թող մեղադրեն։ Մեղադրյալ եմ էլի։ Եթե իմ ազգը կործանվում է, եթե իմ ազգի զինվորներին գերության մեջ պահում են, եթե զինվորին մորդում է թուրքը, իմ պաբերի պահածողը, Սյունիքը եւ բանը, Արցախը, երբեք թուրքի ոչ չի մտի։ Հիմա այնտեղ ցեղասպանություն է սպասվում եւ մենք չենք կարողանա օգնել։ Նույնիսկ չենք կարող երազել հիմա, որ կարող են գնալ Արցախ։ Սրանից մեծ աղետ էլի չկա, հետո մեղադրեն։ Եթե պետք չկարողանամ իմ ազգին ես օգուտ տամ, իմ ապրելը քանի կոպեկ արժե։ Ես պատերազմի դաշտում եղել եմ ջոկատի հրամանատար, որ կողմ գնացել ենք, հաղթել ենք։ Հիմա մի հատ Նիգոլ չենք կարող, որտեղ բոլորն են Նիգոլ, մի հատ չէ Նիգոլը, բոլորը ծախված, կամ ծախված հայեն, կամ էլ ջհուդի։ Սե բարդություն չկա, ոչ էլ խելք է պետք, որ նստիս մտածես։ Ես նորից եմ կրկնում, մենք ունենք ատոմակայան, ունենք արագացուցիչ, ունենք ֆիզիկայի ինստիտուտ, ընդամենը 3 ամի ժամանակ է պետք, որ ունենանք աշխարհի ամենահզոր զենքերը։ Թուրքն ով է։ Չոբանները գան մտնին մեր երկրի մեջը, մեր երեխեքին մորթ են։ Նիգոլն էլ հպարտանա։ Հիմա ես ձեզ մի հատ հարցնեմ, բան ով շրջափակեց Լաչինի ճանապարհը։ Դες չեք պատասխանում, որտե՞ղ պետք է ասեք Նիգոլը փակեց, չէ՞։ Շուշին մեր ձեռն է, մենք պատմությունից լավ գիտենք, որ ով տիրել է Շուշի քաղաքին, Արցախը նրանն էլ է։ Երբեք Շուշին ուրիշի ձեռք չէլ է։ Վերցրեց, նվիրեց թուրքերին Շուշին եւ Ղարաբաղը թողեց շրջափակման մեջ։ Կոդորազը սարկել է Նիգոլը, տասնյակ հազարավոր երեխեքի, տասնյակ հազարավորը հաշմանդամների։ Շուշին տվել է Նիգոլը ու ասում է ես հպարտ եմ, Շուշին դժգույն քաղաք է, բոլոր զորամասերը տանկերով զինված հրանոթներով իրանց տեղակայման վայրում կոտորվեցին, որտեղ դա ծրագրված դավադրություն էր հայ ազգի հանդեպ ջհուդների կողմից։ Նիգոլն ինքը ջհուդ է, բոլորը գիտենք, այն էլ գեզ ջհուդ։ Պարտվենք, պարտվենք Նիգոլի, բոլորս վախենում ենք ճշմարիտն ասելուց։ Հասա բոլորն են փիլիսոփա են, կարտազած են, բարձրագույն, ես իմ համասարանները աշխարհի ավարտել են, եկել են, խոսում են, ճիշտ են ասում, բայց ճշմարիտ չեն ասում։ Ճշմարիտը մեկն է, մեկ ձև կա։ Հելնենք, պետք է անենք զինված ձևաշրջում, կբռնվենք, թե չէ դա նշանակություն չունի, բայց ճշմարիտ խոսքը պետք է ասվի, որ մարդիկ այդ ճանապարհով գնան։ Բոլորն ուզում են, որ դա կատարվի։ Ես ամբողջ Հայաստանի շրջաններով մանեմ եկի, միայն բոլորն էլ ասում են ճշմարիտ կրված տղաները, պաշտպանած ազգը, պաշտպանած տղաները, այո, միայն դա կփրկի Հայաստանը, ուրիշ ձև չկա։ Ժողովուրդը արթնանում է, թե չէ։ Ով պետք է արթնանցի, ով պետք է արթնացածի, կարթնացնենք։ Սրանց շատ մարդ պետք չէ։ Աշխարհի ամենահզոր ուժը հայի միաբանությունն է։ Եթե մենք միաբանվենք, բոլոր շրջաններում կան մարդիկ, որոնք պատրաստ են միաբանվելու ազգը փրկելու համար։ Միտինգների ժամանակ սխալ ասված խոսքերը։ Օրինակ,
Օրինակ մարդկանց ասում են հելեք ոտքի 40,000 50,000 ժողովուրդ են բերում, այդքան էլ ոստիկան բերում շրջապատում են։ Որտեղ է իշխանություն, կապ չունի, գյուղապետարան է, քաղաքապետարան է, շրջան է, մարզ է, որտեղ է իշխանություն, տեղում պետք է իշխանությունը խեղդես իր բնի մեջ։ Ես նորից մի քիչ առաջ ասեցի, չէ, երբ որ ոմանք հարցակում են ոչխարի հոդի վրա, հովվի հոգեբանություն մենք պետք է ունենանք բոլոր ամբողջ հայերով։ Վերցնում եմ ՄՀԿ-ը, գամբրշներին հարցակում է ոմանքը ծերում է։ Մենք այդ տեսակ պետք է անենք բոլոր տեղերում, միաժամանակ, նույն օրը, նույն ժամին, նույն րոպեին։ Պետք է հալածենք սրանց, բարի շների նման։ Իրանք շակալ են։ Իրանք մարդը շունը չեն կարալն։ Որտեվ շունը այդքան դավադիր չի լինում իր տիրոջը։ Բոլորն էլ գիտեն, որ դա ճիշտ է։ Այդ է, ուրիշ փրկություն չկա։ Ուրիշ փրկություն չկա։ Ի՞նչ տեղ ունեցավ մեր ժողովրդի հետ, որ գնացին երկրորդ անգամ են Նիկոլին ընտրեցին։ Դե խապնված մարդը, գիտես ինչ, շատ վտանգավոր է։ Ժողովրդը նախ մտածել չգիտի։ Ժողովրդին պետք է փրկես, նոր իրան խոսքն ասես։ Վախ ունի ժողովուրդը, որ հանգած շարժանի, կարողա կործանի, բայց ասի կործանումից վատ է։ Ոչ ունենք արժանապատվություն, ոչ նամիս, նամուս, ոչ թասի, ոչ հեղինակություն, ոչ մարդկային որևէ բան, ոչ մի պետություն մեզ չին տունում։ Որտեղ մեր ղեկավարը Նիկոլը միազնյա բռնապետ է, բռնակալ է, թե ինչ ասենք իրան սազում է։ Բերել ենք, դրել ենք մեր ղեկավար։ Երկիրը ծախեց, նորից գնացին երկրորդ պատկերը։ Այդպես բան չի էլ է պատմության մեջ։ Դե շատ կեղծեցին էլ ձայները, գողացան ձայները։ Դե բան չունեմ ասել, բայց հիմա էլ պաշտպանում են, չէ՞ Նիկոլի։ Հենց Նիկոլի անունը տալում ես, մեջ էլ հներին են հիշում։ Արա ասում եմ, մենք հներին չենք ճակում դնում մեր ճակատին, պակում դնում մեր ճակատին։ Հները վատ են էլ, բայց երկիրը չեն ծախել, չեն տվել, կոտորած չեն սարքել։ Դու գիտես ինչ կան է հայկական բանակը եղել։ 30,000-ից ավել զորքեր ունեցի։ Բոլորը կոտորվել են կամ հաշմանդամ են դարձել։ Հիմա զորք չունենք։ Հասարակ միակ բան, հա չեք հասկանում, չեք հասկանում։ Էս է, խո մարդեկան էս չի լինի։ Արա այդ մարդը ասում եմ, ասես, ես հպարտեմ, որ պարտվել ենք։ Այսինքն մեր բոլոր երեխեքին կոտորել տվեց։ Շուշին դժգույն քաղաք է, Շուշին մեզ պետք չի։ Էլ ինչ եք դրան երկրպակում, արա, որ դա ձեզ էլ կոտորի։ Միակ փրկությունը դրա մեջ, այսօր միտինգ է լինելու։ Կգան բոլորը լավ խոսքեր կասեն, ճառեր կասեն, բոլորն էլ ճառացող են, բոլորին էլ ճանաչում են, ղայդի մարդիկ են, շատ մոտիկից ծանոթ եմ ընկերներին, բայց ճշմարիտը չեն ասում։ Թող ինձ ասին Սակո, Թալինում, կարաց իշխանությունը զավտես, ինձ համար մի բաժակ ջուր խմուց։ Հայաստանի բոլոր շրջաններում պետք է կատարվի նույն օրը, նույն ժամին, նույն վարդյանին, նույն գործողությունը, վերջացած, որ սրանք իրար չգան։ Ոստիկաններին էլ մենք հետո կմտածենք, թե ինչ կանենք իրանց դաժանության, դավադրության հանդեպ, այս ազգի հանդեպ։ Իրենց լապամանի համար կործանում են երկիրը։ 99% իրանք են մեղավոր, թող գնան խոպանները աշխատեն, բերեն իրանց պահեն։ Ոչ թե ազգի հաշվին դրանց ո՞վ է փողը տալիս, որտեղից։ Օդարներից պարկը վերցնում են, վարձատրում են, ազգներ կործանում են։ Դրանք ոստիկան չեն, դրանք հրեշ են։ Այն զովածի մորը, որ 4 հոգով քաշտանում են, դրանք պետք է գլուխը կտրես։ Փողի համար ինչ ասեցի անում են։ Դրա համար էլ այսօրն են կնդի, որտեղ սկզբից սխալ դրվեց ինքը։ Մոմա վարություն էին անում մի ժամանակ, առաջ մոմ վարելու ազգի բերդե։ Ես 2000 տարի մոմ ենք վարում ու կոտորվում ենք, մոմ վարելով ինչ ազգ է փրկվում, զենքով են ազգը փրկվում։ Ես իմ վերջի խոսքը նորից կրկնում եմ, Հայաստանը միայն կարող է փրկվել հայերի միաբանության շնորհիվ։
Es işhanetünlere es azgi verçe talıyor. Şakkar zamanı. Şakkar zamanı. Men petke Mikhail araçık men serantsiz. İm հրամանատարներին ասում եմ Հայաստանի բոլոր շրջաններին բոլոր կամավորներին ովքեր ինչ ճանաչում են տեղերում ստեղծեք բրունցք որպեսզի ամեն շրջանի ջոգատ կարողանա իր շրջանը փրկի Նիկոլիզմից Նիկոլականներից Նորից եմ կրկնում կոչ եմ անում իմ մարդական բոլոր ընկերներին միտինգով ազգը չեն կարող փրկել Աշխարի ամենահզոր ուժը բազմաթիվ անգամ ասել եմ, հայի միաբանությունն է։ Միաբանվենք, մեր ազգը տեղում փրկենք, ամենքս մեր ապրած վայրում։ Բոլոր տեղերում էլ կա իշխանություն, բոլոր տեղերում։ Որտեղ կա իշխանություն, դա Նիկոլի հպատակներն են, պետք է տավալել դրանց։ Ասում են խնդիրը մեր հետ Նիկոլն է, այդպես է թե այդպես չի։ Չէ, խնդիրը մինակ Նիկոլը չի։ Et Nigori kohti martik hoş megnel ha bolonu Jehudi. Jehudi here anices chi toghe Hayastanum haye unena pedagan barter pashton unena ishkhanutyun. Unena pog. Bolon iren zertin. Et du kis dis labit. Bas pete kyantis te zer khashes vor es khosker nasis. Nahagarneri nakhin inchun ek asel. Yev artsatsinerin inchun ek asel. Սյունեցիներին նաև այսօր Սյունիքն ու Ղարաբաղն ենքան ցավ եմ զգում ենքան ցավ եմ զգում որ Սյունիքում կպեն հաղթում կապա չի հաղթում սարկում են այսօր իբրև հաղթել դե վերջը չէ սարկեն եթե սարկում են եթե սարկում կա հայտարարություն չի հա եթե սարկել են թողել են սարկողները գլուխը կոտրեն իրանք ջիդեն ով է սարկում Մեր մոդել են սարքել, բոլոր տեղերում են սարքել, բայց հիմա այն ժամանակն է, ու էլ չեն կարա սարքել, ժողովրդը չի կարա էլ հանդուրժի, նորից եմ կոչանում բոլորի մարդական ընկերներին, ով կարող է իր ապրած գյուղում կլինի, շրջանում կլինի, քաղաքում, համախմբենք բոլոր կամավորականներին, փրկենք այս ազգը, ուրիշ ձև չկա, այն ժամանակ պատերազմի դաշտում կարողացան, չէ փրկել, 90-94 թվի պատերազմի, էլի կանգնեցրեցին, էլ ես իշխանություններն էին, լևոններ, հասնում ենք քուրգետը, քուրդել անում ենք սաման, հետ քաշվանք ու սամանը գծեցինք, բայց հիմա պատերազմ չէ լավ, հիմա եղավ կոտորած, 30 հազարանոց մեր բանակը լրիվ կործանվեց, կեսը զովան, կեսը դառան հաշվանք. Աննա Աննայի համար պատիժ է սամարված Աննա թելադրում է Նիկոլը կատարում է Ինքն է չէ որ մենակ ինքն է որոշում բայց գլխավոր որոշող ինքն է Ես կոչ եմ անում, սիրելի ազգ, սիրելի հայր, Նորից ասել, Թալին ջոկատի հրամանատար, Սակոյի խոսքն է սա, բոլոր շրջաններում, բոլոր մարզերում, համախմբվեք, նախկին ջոկատայինների հիման վրա, տարիքը կապ չունի, կլեն 60-70 թե ինչ կան, նշանակություն չունի, կարևորը, որ հայրով միաբանվենք, փրկենք մեր հայրենիքը, մեզ ջհուդի փրկած հայրենիք պետք չի, դա կործանումից վատ է, խնդրում եմ, կապերը պաշտպանենք,
որտեղ մահացու վտանգը արդեն իրանք իրականացրել են, համարում են, որ մենք էլ չկանք, ամոթ չեմ ես, ամոթ չէ, պարտվենք, պարտվենք, Նիկոլին պարտվենք, հազարամյակներով մեր պապերը մեր հարինիկը պահել են, մի հատ գեժ Նիկոլի ձեռքով թույլ տանք, որ կործանվի հարինիկը, դուք նամուս հասիք չունեք, մեզ ոչ մի ուշ չի կարող դիմադրել, եթե մենք միաբանվենք, մենք ազերիների նորից եմ կրգնում, 30 տարի հաղթեցինք, տարանք դրեցինք քուրգետը, հիմա մեզ պետք է, որ մեր հայրենիքը փրկենք, բոլորը նստած սպասում են, որ մեկ առաջից գնա, բոլորը ցելեք առաջից գնանք, ոստիկաններից եք վախենում, դրանք ո՞վ են, դրանք պատերազմի ժամանակ իրանց քամակի վրա իրանց ձեռքով կրակում են, որ ճակատից հետ գան։ Վախենում եք այդ իրանց քամակի վրա կրակողներից, դրանք խոսի նման օգտվում են Նիկոլի լափամանից, որը նույնպես ձեր քրտին կնեն։